անհասկանալի գլխացավեր, նյարդային վիճակներ, սպազմներ, ստրես, թուլացած իմունիտետ, ինչպես այս ամենի դեմ կարելի է պայքարել։ Արևելյան մոտեցմամբ կան հատուկ կետեր, երբ ընդամենը մի քանի հարվածի օգնությամբ ակտիվանում են տարբեր օրգան համակարգերի աշխատանք։ Հիմա միասին կատարում ենք այդ հարվածները։ Եթե ուզում եք պարզվի գլուխը, արյան հոսք գնա, միտքը ակտիվանա և դուք ունենաք էներգիա աչքերում, հարվածում եք ահա այս հատվածին։ Խորհուրդ է տրվում 49 անգամ։ Եթե զուգակցեք նաև ճիշտ շնչառությամբ, այդ թիվը կարելի է նաև կրճատել։ Հաջորդ կետը գտնվում է ականջի հետևում։ Պարզում այս հատվածը ակտիվացնում է թափառող ներվը, որը ռելաքս է տալիս, անջատում է այդ սպազմային վիճակը և սրտի ռիթմը, թոքերի աշխատանքը նույնպես բերում տեղը։ Հաջորդը այս հատվածն է։ Կզակի վրա կետերը հարվածելիս դուք ունենում եք սպազմերի վերացում ատամների ծնոտի շրջանում, որը այսօր շատ տարածված է և գլխացավերի հիմնական պատճառ է հանդիսանում։ Իմունիտետի բարձրացման համար հարվածում ենք մեր ուրցագեղձի շրջանում։ Միաժամանակ կարող եք ահա արտաշունչով ասել մի քանի անգամ, էֆեկտը ավելանում է։ Եվ կարևորագույն կետերից լիմֆատիկ համակարգի կամ տոքսինների հեռացման շրջանները՝ մի կողմում, մյուս կողմում։ Կատարեք այս վարժությունները առավոտյան, ցերեկը, երեկոյան 1-ից 2 րոպեի ընթացքում և կտեսնեք ինչպես է պարզվում հայացքը և միտքը։ Իհարկե, ավելի շատ խորացված խնդիրների դեպքում անհրաժեշտ է դիմել Aeroflex, որտեղ մենք ունենք ավելի շատ ծրագրեր, որոնք ընդամենը կարճ ժամանակահատվածում և կօգնեն մաքրել օրգանիզմը և վերականգնել տարբեր օրգանների աշխատանքը։